Օվկիանոսները ելնում են ափից և պատառոտում իրենց անխնա, խելագարվել է կյանքը տագնապից, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա։ Խաղաղորերը գնում են ձերից, ինչ է լինելու, մարդ ինչ իմանա, խելագարվել է աշխարհն իմ խելքից, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա։ Խելագարվել են ցորեն ու բողբոջ, խուտուտ տաս, քարի ուշքը կգնա, խելագարվել է տիեզերքն ամբողջ, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա։ Խելագարվել է տիեզերքն ամբողջ, աչքերը չռել իմ հոգու վրա, ես իմ մոխրի մեջ վառվում եմ ամբոց, իսկ ինձ ասում են, թե խելոք մնա։ Ես իմ մոխրի մեջ վառվում եմ ամբոց, խելագարվածներ մոտիկ ու հեռու, բայց կյանքս անցավ, և հազար ափսոս, որ հնար չունեմ խելագարվելու։